Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Արցախյան առաքելության միջնորդությամբ այսօր Գորիսից Ստեփանակերտ է ժամանել 20 մարդ։ Ընտանիքների վերամիավորման ծրագրի իրականացման գործընթացում հաշվի են առնվում կարևոր առաջնահերթություններ։ Առաջնահերթ խմբերի մեջ են մտնում ծնողներ և երեխաններ, անչափահաս, որոնք որ բաժանված են իրարից։ Առաջնահերթ են նաև հիվանդները, որոնք որ մնացել են իրենց խնամակալներից հեռու։ Կարևոր է նշել, որ բոլոր ցուցակները կազմում են օպերատիվ շտաբի հետ միասին։ Ընտանիքի անդամներին դիմավորում են անհամբերությամբ, ոմանց անգամ ծաղկեփնջով։ Ես եկել եմ դիմավորեմ տատիկին, 3 ամիս է նրան չեմ տեսնում, այս ծաղկների փունջը ես վրել եմ տատիկի համար, ես շատ երջանիկ եմ էսօր։ Գոհար Ասլանյանը նշում է, Արցախից հեռու է գտնվել 2 ամիս 1 օր, դեկտեմբերի 12-ին ճանապարվել է ու մնացել կես ճանապարին։ Մեզ տեղափոխեցին Գորիս, շատ շնորհակալ ենք ընդեղի հյուրանոցի աշխատողներից, շատ գոհ ենք։ Հիմա էլ շնորհակալ է Կարմիր խաչի ներկայացուցիչներին, որ կազմակերպել են իրենց տունդարձը, ասում է, շատ դժվար էր հարազատ տնից տեղից կտրված։ Ինչու է աղմկում գետը, երբ Հրաչյա Ներսյանը կարոտ աչքերով նայում էր իր օջախին, բայց չէր կարողանում հասնել, այն նույնն էլ մենք էինք։ Հիմա շնորհակալ ենք իրենց, որ մեզ հասցրեցին ստեղ։ Եթերի Մուսայելյանն ասում է, որ ընտանիքների վերամիավորման ծրագրով դեռևս 900 շահառու կա գրանցված։ Առ այսօր ավելի քան 200 մարդ արդեն հնարավորություն է ունեցել վերամիավորվելու իրենց ընտանիքների հետ։ Մենք պատրաստական ենք մնում շարունակելու այս գործընթացը, քանի որ սա էլ է մտնում կարևոր մարդասիրական հարցերի շրջանակում։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։